Я и мы все сейчас сделаем сюрприз. Տեսեք իրան նկարը, շուտով կտեսնեք հենց իրեն, որովհետև նա ներսում է և սպասում է վախը պիգետին ծուխ էլի մեջից թռնեմ։ Էլենը, ենթադրենք, որ դուրը եկավ նվերը, նրանք ինձ չարտերային են, ոնց են ֆուտբոլիստներին առնում ախպեր, այդ են սնձի առ։ Ու ես կդառնամ լքված Խուլիոն։ Դու գնում ես միամիտ, այն որ բան չգիտես։ Ասա բանոտն ասում է, Հենց այս պահին կհասկանանք, երեխաները շատ են լինելու, թե չէ։ Բանը, Նոյը վկա, ամեն ինչ կարգին է։ Բարեկամներ, այսօր եկել ենք փոքրիկ մի հրաշքի ծննդյան օր շնորհավորենք։ Վարդան կաղա անունը իմանաս։ Դե ես կզանգեմ Վարդանին, Վարդանը կասի։ Դե գնացեք խաղացեք դուք։ Վարդանը, որ զալում եք, ախպերս, այն ներսի կողմն եք։ Էս հելել ես դու սնձ ես սպասում, ախպեր, հազար բարի։ Ուզում ես, Հայկուի, արդ բան կանես, կտաս։ Այդ 4-երը վեց, հազարները վեց, դուր թող քշեն։ Այսօր Я и мы все, я и мы все, да. Я и мы все։ Ճիշտ ասիմ։ Մեր պոչորի անունը ի՞նչ է։ Մեր պոչորի անունն է Էլենա։ Էլենա։ Բա մամայի անունն է։ Մերի։ Էլենա Մերի, պապայի անունն էլ Վալոդ։ Վալոդ։ Վալոդ, Վալոդ, Володя։ Володя Մերի։ Привет, друг мой, я и мы все. Я и мы все сейчас сделаем сюрприз. Բա ախպերս, ты не ждал, что ли? Բա ուր են գնում։ Էս ասեմ։ Ախպերս նորից ասա, էլ երեխու անունն ինչ էր։ Էլեն։ Էլեն Մերի Վալոդ։ Վալոդյա։ Այսօր մեր Էլենայի 2 ամյակն է։ Էլեն, Էլենը տեսեք։ Մեր Էլենն է, տեսեք իրան նկարը, շուտով կտեսնեք հենց իրեն, որովհետև նա ներսում է և սպասում է, որ մենք գնանք, կամ էլ չի սպասում, ինչ իմանաս։ Էսա ասեմ։ Իրականում հիմա մենք ամեն ինչ բերել ենք Էլենի համար, բայց տալու ենք մամային, պապային, էլի, որովհետև Էլենը պոչոր է։ Էսա ասեմ։ Հա, հանդիսաբար ես, դա, брат, я и мы все, я и мы все, դու արի դուրս, դու արի դուրսը նկարի։ Պապան է։ Պապան է, Володя, это ты, что ли? Привет։ Եկել ենք բալիկին անակնկալ անենք Բեռնեմ ձեր ջանին, Ջան, ախպեր։ Վան, Վահագ ջան։ Ջան, Վարդան։ Պապան է։ Հա, Վալոդյան է, մեր Վալոդյա ախպերն է։ Հա, հա, հա։ Всё։ Բայց դու չգիտես, էլի։ Կամ գիտես, բայց ներսը չասես, Ես ախպեր։ Ուր է Էլենը, ախպեր, ներսն է։ Ես չգիտեմ։ Դու չի, Վալոդյան դուրս չի եկել, մեզ չի տեսել, ինքը չի հագել սիրուն պալասատի սառոշկա, մենք իրան չենք տեսել։ Կարևոր բան է որոնում մեր Վալոդյան, թող գնա գտնի գա, որովհետև այդքան էլ ճիշտ չի լինի առանց նրա ինչ-որ գործողություն կազմակերպելը, այո։ Միաձայն, համաձայն, իհարկե, այո։ Անտարբեր պետք չի լինել։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Մենք էլ ենք լավ, բա ինչ եք անում։ Առիթ եք անցկացնում։ Ժպտացեք, ձեզ սազում է ժպիտը, մենակ ժպիտ։ Ուրեմն, Էլեն, Էլեն 1 year, 1 year Էլեն, I am happy birthday. I am surprise. Yes. Я и мы все, я вместе, я и мы все. А? Я вместе, я и мы все. Сейчас, а где твой рука, который ты снимал? Մենք ռուսերեն А, ախպեր։ Ռուսերեն не знаю։ Նկարից է։ Նկարից է, նկարից է, ախպեր։ Я նկարից է։ Հարգելի, էս ձեր էջ գցելու եք։ Պապան։ Հա, դե այդ տալու եք գցի, չէ՞։ Նկարի։ Հարգելի բարեկամներ, այսօր ես հայտնվել եմ Я и мы все-ի կանալում, որովհետև նրանք ինձ չարտերային են, ոնց են ֆուտբոլիստներին առնում, ախպեր, այդ են սնձի Տրանսֆեր են արել։ Հա, տրանսֆեր են արել ու ես այսուհետ ելույթ եմ ունենալու Я и мы все կանալով, որովհետև այտենց է պետք։ Ով չի հավատում, ամեն անգամ մտեք այս վիդեոն տեսեք ու կտենաք, որ ես միշտ ելույթ եմ ունենում Я и мы все-ով։ Я и мы все-ն Համլետը իր շատ սիրելի կնոջ ընտանիքի հետ, կնոջ մամայի անունը Լուսինե էր։ Լուսինե։ Հա, Լուսինե քույրիկի հետ միասին եւ իհարկե Հովո մեծ ախպերը բոլորով որոշել են անակնկալ անեն այս հրաշք պուճուր Էլենին։ Էլենան 1 տարեկան է դարձել եւ նրան գտնվելով Հունաստանում ընդամենը մեկ ներկայացուցիչ ունեն այստեղ, Վարդանն է միայն, Վարդանն է մենակ ստե, դրա համար միայն Միփսեի կողմից հենց հիմա մենք անենք անակնկալ։ Շատ սիրուն ու գեղեցիկ, մնում է ներսի այդ շխուրը պրծնի։ Վալոդյային էլ չենք տեսել, երեխայի հայրիկին, նա այստեղ չի, դուրս չի եկել գործերով մեզ տեսնի, բայց նա բարեհաջող իր գործերը ավարտեց։ Շնորհավորում եմ, Վալոդյա։ Մեզ դուր եկավ այդ պահը։ Վալոդյայի մոտ նկար է, ախպեր։ Վալոդյա, բա էն ինչ են անում ներս, պարում են հիմա։ Մերի քույրիկը ներսում է, չէ՞։ Դու գնում ես ես միամիտ, այն ոչ բան չգիտես, մտնեմ, հետո մերի հետ կգաք։ Բալիկին կվերցեք կգաք, ջոգիր։ Կառաջանանք, որ սիրուն կազմակերպենք սա, դու ունդ է մի հատ ռոմանտիկ բան ես անելու։ Սահակ եմ տալու նվիրը։ Ուր գնաս, հանդիսավարի անունը չգիտեն։ Այնինչ պետք է իմանան։ Հələ տենանք ով է։ Դեմքը տնամ ծանոթ, հա։ Ով է հանդիսավարը։ Աղջիկը։ Լավ, չիմացա ով է, չտեսա Վարդան։ Վարդան, չտեսա։ Ախ, չեմ տեսել, որ տնայ կարող իմանայի։ Վովան։ Վովա։ DJ-ը Վովանը։ DJ Վովանը։ Հա։ Հա, մեր բարեկամն է գալիս Սևանից։ Սևանցիները հրաշք տեսեք։ Լավ ախպերս, մեր Էլենի ծնունդն է, մի ամյակն է, նայ, նայ ինչ սիրուն է ախպերս։ Եկել ենք սիրուն ասնենք, մտ ճուտիկ ենք բերել։ Ջան։ Ծաղիկներ մայրիկին, տորտիկ ընդհանուր։ Այսքանը Վովան հրաշալի երաժշտության հովանավորը, ինչպես նաև առիթ է ղեկավարում ձեռի հետ, թե լավ է ղեկավարում։ Վովան եկավ, հա, հազար բարին։ Լավ բարեկամ, դու ո՞նց ես։ Լավ ախպերս։ Ինչ անենք։ Դե ասա անակնկալ կա։ Всё։ Ուղղակի։ Ու հետո միկրոֆոն տուր ինձ։ Քո միկրոֆոնը դիստանցիոննի է, թե լարով։ Դիստանցիոննի է։ Դիստանցիոննի շատ լավ է։ Ինձ դուր է գալիս։ Հունաստանից է բանում, պետք է դրանք ջոգեն։ Գնանք։ Սա կասի, ապա։ Ես կասեմ, Վովա, բարեկամս։ Ես անակնկալի հեղինակին չեմ ասելու։ Happy birthday, ախպերս, ճիշտ է։ Ահա, happy birthday։ Հա, երեխու happy birthday։ Երեխու համար այս է, նայ, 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 նայ ոնց է բռնել, տես։ Նայ ոնց են բռնեցել, նայ, սիրուն է, չէ՞։ Զարմացել է։ Հա։ Հիմա ինչ են անում։ Նա քուրիկ ֆոկուսներ է անում։ Հա, ֆոկուս ան։ Վարդան Բան է տանը ֆոկուս դու հայտնվես։ Բա կարա, է, որ ուզի կարա, համակցս բան խփի գետին ծուխ էլի մեջից թռնեմ, ասեմ, հա, բարև ձեզ, բարև ձեզ, հա։ Քեզի Ստեփանի բանը ծուխ։ Դու էլ այդ որ խփի ծուխ էլի միկրոֆոնս պահած ելնես էս ծերից, ես թռնեմ, սս վերցեմ, հա, բարև ձեզ։ Ծուխ կա մեջ իրականում, բայց քիչ է։ Այդ ծուխի տակ չեն կարա քողարկենք, հա։ Ախպեր, Որ արքի էր իրավուրած, հա, որտե՞։ որ զանգ չեմ հիշում։ Հա։ Ես։ Հա, եկել ենք ընդ Յան, զալ չէ, փուչուր տեղ ենք եկել։ Հա, կոթեժ։ Հա, կոթեժ։ Ծաղոտներ։ Այդ բայց ծաղոտ չկա անդեն, չէ՞ կա անդեր այդ ծաղոտ։ Հարսնիքի օրը։ Հարսնիքի օրը, որ ես եկել էի հարսնիկ, հա, ախպերս, եկել էի հարսնիկ, հա։ Է, զալ է, վերջինը։ Չիմացա որտեղ, Հա, ես էլ դեմի չգիտեի ուր եմ, հետո տեսա։ Որ Ես իմանայի որ զանես, իսկ իմանայի։ Պապիկն է։ Ջան, մեծ ախպեր, աչքդ լույս լինի։ Թորնուց ծննդյան օրն, հա։ Այսօր լավ պարել ես, բայց եթե լավ պարած ելեր քրտնաս կլներ, ինչ չես քրտնել, դե ասա։ Ես չեմ քրտնեմ։ Հա, դու չքրտնող տեսակ ես։ Դա լավ ուժեղ է, ավելի լավ։ Որ պարած ելներ, ոնց է չլեր կոշիկներ մեկին կպած կլեր։ Արա, չէ, ես կոշիկներ աշխատում եմ, ոչ մեկին չկպնի, միշտ անգոց է։ Չէ, ուրիշներն են գալի կպնել։ Լսի, կա, դե հենց եմ անում, որ չեմ պարում, որ չկպնեն։ Դե ասենք չկպնելու կոշիկ։ Դրձում է, էլի, դրձում է։ Հա, էլի, առիթ էլի, հարսնիք ծնունդ։ Հա, եկել են ուրախացնում են փոքրիկներին, ֆոկուսներ են անում տարատեսակ, իսկ մենք հեռվից հետևում ենք մեծ սիրով։ Ծաղիկեր ընկե կեսից։ Մերի Վալոդիա Էլեն։ Մերի Վալոդիա Էլեն, Էլենի ծնունդն է։ Ծաղիկները Էլենի։ Հա, չէ, Էլեն, ախ Էլենը չի կարա վերցնի, փոքր է։ Դե կտանք մամային, մաման թող վերցնի, բայց կտանք Վալոդիային, որ նվիրի մայրիկին, էլի, տենց ավելի ճիշտ է դառնում։ Թերևս այսքանը ճուտիկը, ճուտ, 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 գնում է Էլենի մոտ, երկու ճուտիկներ միասին։ Հեսա, սպասեք կտեսնենք։ Սկսում, հա։ Ճագարս դու, Առ ճագարը։ Ոտերից դու։ Ճուտը, էլի, ճուտը ինչ ասես դառնում է վերջը։ Всё, մենք մտնենք։ Ես ու Վարդանը, ես ու Վարդանները, ձախ կողմում հունացի Վարդանն է, աջ կողմում Վերնաշենցի Վարդանը։ Ստելի Վարդան ունենք, չունենք, չէ՞։ Երկու Վարդանների արանքում կանգնած սպասում են պահը գա, որ ներս մտնենք, որովհետև Մերին և Վալոդյան ընդամենը 1 տարի առաջ մի շատ սիրուն կուճուրիկ Էլեն ունեցան։ Այսօր իրա ծնունդն է։ Թազա բան է սկսում։ Չէ, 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 չէ։ Արյուծ, մարյուծ գամ, սես թռնեն մեջից բան։ Ես բացում եմ, դու գալիս ես։ Հունաստան, Հունաստան, Քաբոր, Համլետ, Աթենք, Աթենք, Աթենք։ Հովհաննես, Լուսինե, Վարդան։ Լավ, էսի հետո կվառեմ։ Ծափահարությունները բարձր, հա, բարձրախոսը տրամադրեմ։ Շնորհակալ եմ բարեկամ, բարև բոլորին, այդ ծափեր չեք տալի, հա։ Այնքան խաղերի նայեցիք, ծափեր չեք տալի։ Ո՞նց չենք տալի։ Ախպեր, բանը չասնել, հարսի փեսայի պահ չկա, ասեմ հարսի կողմը ծափ տա, հետո փեսայի, հետո ասա։ Ասա Վալոդն ասում է, սաղը ծափ տա։ Վալոդն ասում է, լսաք չէ, Վալոդն ասում։ Այդ, այդ ուրիշ, նա պարզեշտարի։ Ուր է մեր փոքրիկ հրաշքը, ահա նա, հա, հա, հա։ Էլեն։ Համար ենք եկել, եկել ենք նրան ուրախացնենք և իհարկե ծնողներին ենք ուրախացնում, դուք էլ ուրախանում եք ծափերով, եթե ուզում եք ուրախանալ, եթե չէ։ Էսի, այս բռնի, բռնի, այս էլ սիրուն։ Էլեն էլ փոքրիկ ա, նա չի հասկանում ստեղ ինչ ա կատարում, բայց մենք եկել ենք նրան մեծ սիրով շնորհավորենք իր մեկ ամյակի առիթով, պապայի մամայի աչքը լույս լինի, սիրով լինեք ու լիքը էլեններ ունենաք ու տղա էլ, էլի։ Տղա էլ թող լինի։ Եվ պիտի բալես աշխարհ գա։ Ծափեր ենք տալիս, Էլենը թող միշտ առողջ լինի, մամայի պապայի կողքից անպակաս, սիրի ու հարգի լավ բալիկ մեծանա ու այդ մեծանալու ընթացքում էլի երեխեք, էլի լիքը երեխեք կլինեն։ Մերի ջան, Վալոդյա ջան, մի երեխայով չի լինում, ախպեր, մի հինգ էլի գոնե, չէ՞։ Ոնց պետք է, ախպեր։ Ջան եմ ասել, դե մի հատ լավ ծափեր ենք տալի, որովհետև հիմա հենց այս պահին կհասկանանք, երեխաները շատ են լինելու, թե չէ, բայց տորթը մի տեղ դիր, որովհետև հենց հիմա դու պետք է սերը ցույց տաս Մերի հանդեպ։ Գիտես ոնց։ Ոնց, հա։ Ծաղիկը նվիրում ես, հատ էլ գեղեցիկ պաչիկ ես անում։ Դուք էլ ծափեր եք տալի։ Լսվի երկար։ Ալո ախպեր, սերը տերևած։ Դու սիրում ես, նշանակում է բալիկները շատ են լինելու և այստեղ հավաքված բարեկամներն էլ միշտ հավաքվելու են, ծափեր տան, ուրախանան ձեր սիրուց և ուժեղանաք միշտ։ Իսկ հիմա մենք մեր խուճուրի նվերն ենք ուզում տանք, արդեն էդի իրան կտամ, էլի։ Տալիս եմ, Էլեն, էլի։ Ամեն ինչ կանի, որ բալեն երջանիկ լինի, բալես դու Էլենը, ենթադրենք, որ դուրը եկավ նվերը, ծափերը բարձր ու ձեզ մի կարևոր բան ասեմ։ Այսօր այս առիթին ներկա են մարդիկ մեր միջոցով, ովքեր չեն կարողացել գալ, բայց ունեն ներկայացուցիչ այստեղ, անունն էլ Վարդան։ Թագավորական ընտանիքի կողմից, Համլետ եղբոր Լուսինե քույրիկի կողմից սիրով շնորհավորանքներ, միշտ ուրախ լինեք, ուրախանալու առիթներ ունենաք։ Ու բոլորը, բոլորիդ շատ են սիրում։ Ծափերը բարձր ձեզ լավ տրամադրություն, իսկ մենք գնում ենք, դուք մնաք։ Ու կեֆ անեք։ Շնորհակալ եմ, բարեկամ։ Ո՞վ ա, ապրես։ Մենք էլ ենք շնորհակալ։ Շաբում ա, էլի, ջոգի։ Մոտիկ ես էլի շաբում ա, բայց անտիր միկրոֆոն էր, ախպերս։ Սուսպենսիոնի գազանություն, էս մենակ ես ես առել, դնում ես բռնում, ա, ուժեղ ա։ Շատ լավ պարզ էր լսում ա։ Դուրս եկավ։ Ոյ, իրար ենք գցում։ Քեռի։ Այ, հոպա, բարեկամ։ Էդ ի՞նչ ա, էսի волшебный բանն է, էլ, որ Պուզիր մուզիր ան, մլկան դնենք ստենց։ Ախպերս, հեսա դինամիկը ավելի լավ է երգելու, էլի усилицել եմ դրա հետևը, հա։ Բայց ես ուզում էի բան անել, տարավ ախպեր, մի հատ էլ ինձ էս վառեր էլի։ Դե լավ ախպեր, տանք։ Մի րոպե ես մաքրեմ ինձ ձեռքերը, որ շնորհակալությունն ընդունեմ։ Մենք էլ ձեզանից ենք շնորհակալ շատ։ Ես Ասեի, որ դուք էլ եք ստեղ։ Ես էլ ասում եմ մենակ Վարդանը։ Բա ախպերը, այլ տես, այդքանը չասիմ։ Փաստորեն Հունաստանից այսօր 3 հոգի են ներկա։ Հարսներն էլ Հունաստանից։ Բա հինգը ներկայացուցիչ։ Հինգը, այն էլ Ես ուզում էի ես նախատություն Դու պետք է գայի նույն տեղում այսպես քաշեիր իմ շորը։ Հարազատները հինգն են ստեղ։ Արդեն բոլորն իմացան։ Հինգը հարազատ հունական։ Հինգը հարազատ, ասան, մատ ասես։ Մյուս երեխուն։ Քո խոսքն էլ լսվեց։ Մյուս երեխուն։ Չէ, հիմա այսօրվան ներկայացուցիչ։ Չէ, մյուս երեխուն արդեն Վարդան, արի, արի։ Ես ուզում եմ ուղղել իմ արած սխալը, այստեղ Հունաստանից հինգը ներկա մարդիկ ունենք։ Տատիկը, ձեր անունը։ Էմա։ Էմա տատիկը, Վարդան թոռնիկը, Վահագը, Վահագ թոռնիկը Եվ մեր հարսները, Գոհարը և Մարիանան։ Այստեղ են նրանք։ Բայց Համլետը և Լուսինեն ավաղ այստեղ չէին։ Բայց նրանք կգան։ Դուք էլ ապրեք։ Ձեզ լավ օր։ Մենք գնում ենք, դուք մնում եք։ Հաջողություն բոլորիդ, լավ քեֆ արեք, որ լսենք, ուրախանանք միշտ։ Ձեր ֆոկուսները շատ սիրուն էին, մենք նայում ենք արդեն մոտավոր մի ժամ։ Ապրեք, ապրեք, ես հիացած եմ այդ ֆոկուսների վարպետությամբ։ Դրա համար նկարել ենք, որ դուք էլ տեսնեք, թե ինչ վարպետորեն մեր քույրիկը կատարեց այդ տրյուկները, պաժառը և մնացած բաները։ Լայքեք, բաժանորդագրվեք, կամ կարաք չլայքեք, չբաժանորդագրվեք, չնայեք ու մոռանաք իմ մասին։ Ու ես կդառնամ լքված Խուլիոն ու կշրջեմ աշխարհով տխուր, եթե դուք այդքանը չանեք։ Իսկ այստեղ պատրաստում են հանապազօրյա հացը։ Հիմա ես սոված չեմ, բայց փորձեմ մի երկու կտոր։ Բարի օր ձեզ։ Պրծաք հացը թխել, հա, վсё, էլ չկա հաց, ախպեր, վերջ։ Ես էլ ասի տակ-տակ կարող է հաց ելներ, տակ, տակ, ախպեր, տակ, տակ։ Բանա, մի հատ ախպեր, մի հատ հրաշք այգու հաց։ Ստեփանը, ես լսել եմ բանը, համ էլ Վարդանը գաթ էլ է սիրում։ Ոնց որ գաթ էլ է սիրում։ Ես լսել եմ, որ ինքը գաթ էլ է սիրում։ Ինքը պետք է գնա երկար ճանապարհ։ Երկար ճանապարհ։ Եկեք վերցնենք, եղբայր։ Մենք սիրում ենք։ Վարդանը Վարդան վերցնում է երկու գաթա։ Շատ, շատ։ Շնորհակալ ենք գաթաների համար։ Շնորհակալ ենք շատ։ Հրաշք այգին, հրաշք հաց է թխում։ Գաթաներս դու կաղա իմ անվան տակ վերցիր, եթե դու չվերցես, վառվա։ Իմ անվան տակ վերցիր, որ դու տես, բարեկամ։ Չէ, ես քաղցրից հեռու մարդ եմ, բայց քո համար եմ ես։ Հենա։ Չէ, կարող ասել 4 հատ գաթա է սիրում ուտել։ Ես մեկը ես չեմ ուտելու։ Ուտողներն եկան, նայ։ Մեկ։ Եկա։ Եկա, եկա։ Ես մեկ։ Երկու։ Էլ ծանոթացի, Վարդանն է։ Ախպեր։ Վագի հետ է ծանոթացի։ Մանե։ Մանե։ Լավ ես։ Հա, հեսա, այն որ ասում է չարա, հեսա, նայ։ Ուզում ես։ Ար։ Ինքն ասում ես, ախպեր, Ար, դու էլ ես վերց։ Չես ուզում։ Չեմ ուզում, հացն եմ։ Հաց ես ուզում, դե վերց, ախպեր, հացը վերց։ Խեղճ ենք ապրում մենք, ու կխնդրեի, մենք ապրում ենք խեղճ և աջակցություն ենք փնտրում ամբողջ հայերից, եթե կարող եք մի քիչ օգնեք երեխեքիս պահեմ, Երևան մեկի հաց մեջ։ ուտեն, հա։ Երևան մեկի մեջ վազում են։ Մեկ։ Այո։ Հենց այդ վիճակն է, բարեկամներ, օգնեք ինձ, խնդրում եմ։ Հետո մենք օգնեցինք գաթա։ Հա։ Ես սկսեցի, բացումն արեցի։ Վարդան, ար։ Հակու։ Մը, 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 կում, կում։ Նոյ։ Ֆոտոգան, գալի է։ Հələ գնա։ Զգուշ չկեղտոտի։ Գնա, գնա, հələ, գնա։ Նոյ։ Արի։ Ախպերը սոցիալ վադի ռեժիմը ձիքա ոտորնային չարի։ Կայն տեղում, տեղում կայնի, տեղում քայլով մարշ։ Ահա, давай, քայլի։ Քայլի, արի։ Արի, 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 արի։ Սենց էլ իրան ազին պահել եմ։ Պինգվինի պես։ Կադրերում նույնն է, 1 տարեկան։ Նա փնտրում է իր կյանքի կեսին, բայց դեռ չի գտել։ Հասել է հրաշք այգի արդեն ու տեսնենք ուր կգնա կհասնի։ Հայկոյի բանալին չես կորցրել, չէ՞ մեքենայի։ Ու սրտից բանալին, լավ։ Գտավ նա իրեն հետաքրքրող բանին։ Դու պապայի ավտոն գիտես։ Արի, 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 արի։ Նայ չէ, լավ է։ Հրաշք տեղը թողած ուր է թամ ասում է։ Ֆոտոսեսիա է ելել։ Արի մամ։ Սիրուն տեղ է, բայց։ Հա, բա, ստե սիրուն է, ստե հարսանիքները ստեղ ալնում, էլի հիմնականում։ Ապա ընդհանրապես անունը ճիշտ են դրել, հրաշք այգի է ինքը, որտեվ շատ սիրուն է, ամեն ինչը տեղը տեղին։ Հա, հա։ Այնինք ուզում էր լուսավոր տեղերով անցնել, էլի, զգացի, դրա համար այդպես կռուկ տվեց։ Հետո չի հոգնում, հա, այսինքն թողը սա կփռա։ 10 ֆուտբոլերը։ Դե ախ հիմա ի՞նչ տանեմ, հələ ինքը իրանից գլուխ չի անում, որ մենակ ֆուտբոլ։ Հիմա չէ, ապագայում էլի։ Հա, ապագայում եթե զգամ ունի ձգտում կտանեմ։ Ահա այսքանը մեր Էլենի ծննդյան օրվանից։ Վանը, Նոյը, վկա, ամեն ինչ կարգին էր։ Մենք գնացինք, դուք էլ մնացեք հաջող ու գեղեցիկ։ Я им и все друзья и любовь пусть царствует весь мир հայերով։ Ապերը նկարում է մեզ, հա։ Նկարում է։ Ախպերս, բայց ինչ եք ստեղ հավքես, աղ, ես ինչ է, այդ ոնց եք մտածել, ախպեր։ Տալիս եմ, որպիսի հարսա հələ որ, Գևորգ հələ թամբալ, հա։ Լսել եմ, որ Թագուհի է եկել հեռուներից, քույրիկ Թագուհին, հա։ Նվիրեք ճիշտ ձևով ու պաչիկը չենք մոռանում։ Ոնց չեմ քեզ սիրում։ Հանգստում են իրանց, էլի։ Իմ սիրած բառերն են, երբ որ Կապույտ չքնաղ Օպելի բագաժնիկից։ Այ ախպեր, հա ներկայացրու ոչինչ, էդի կաղանենց համով հոտով։ Հա։ Ուրեմն էսի որդիների կողմից մատանի է։ Ախպերս, բայց ինչ եք ստեղ հավքես, աղ, ես ինչ է, դուխի է։ Դե նայ, էսի քույրիկն է Ռուսաստանից, հա, եկել է вообще, էդ սյուրպրիզն ենք արել, հա։ Մի вообще։ Բա որ այլ եկան չի ինձ չեք կանչել գամ ես հանեմ, ախ։ Դե էդի ուրիշ ձև ստացվա։ Էդի այն առաջի փուլն էր։ Ախպեր, լսի, ուրեմն քանի երեխա է, Գոր։ Երկու ախպեր են, Գոր, Գևոր։ Գոր, Գևոր։ Նայ, ինչ լավ մատանի է։ Մեծ ախպեր Ստեփանի մատանին է։ Մեծ ախպեր, այդ լսել եմ դու իմ վիդեոները նայում ես, ապրես, շնորհակալ եմ, զգացված եմ։ Հիմա քեզ նվերներ ենք բերում։ Դու չգիտես որ եկել ենք, էս էլ պահի մոտը, էս էլ պահի մոտը։ Էսի ախպեր, էսի թո, էսի սաղ ընդհանուր մեր չէ, լավ, էս էլ։ Այ, էդի Էսի պետք չտանել, ախպեր։ Էսի, էնի вообще բան։ Բայց մը տորտ պտի լի, էլ ախպեր։ Տորտը վերևն ա, չէ, հիմի նայ, ծաղիկները։ Բարև ձեզ։ Բա ուր ա իմ ծաղիկները, տվեք։ Էս տալիս ենք որ նվիրի մայրիկին, Այո։ մայրիկին, հա։ Հիշես անունը։ Հələ ասա։ Նունե, Նունե Ստեփան։ Գոր։ Մոմենտ կա, որ մի քիչ քո գալը բան եղավ, մի հատ երեխեքը պարեն ու Բա դու պարեն ախպեր, խնդիր չկա, ես մեծ սիրով։ Ռամադան Արսենն ա Վիրաբյան։ Վիրաբյան Արսեն, բարեկամ, մենք ծանոթ ենք թե չէ, բայց ասեք կծանոթանանք, արի։ Լսի, բա տորտ չվառենք, մտ երազանք պահի բան անի տենց։ Հա։ Այդ ոնց եք մտածել, ախպեր։ Ինչ անակնկալ, եթե երազանք չպահի։ Ստեփան մեծ ախպեր, ես մեղավոր չեմ, տորտ չեն տալի, տորտ չկա։ Ախպեր, կարա միշտ եմ վերցեմ գամ, հա, մտ սիրուն եմ, էլի։ Մենք ունենք սիրուն տորտ դրա համար։ Հա, բա դուք ունեք, բա իմ բերածը, ես պետք է բերեմ, չէ՞ որ ավելի սիրուն էլի։ Հա։ Ծաղիկով մտի։ Հա, վсё, ծաղիկով գնում ենք Ստեփան մեծ աղբոր ծնունդը շնորհավորենք, բայց նրա նվերները Այ, Ստեփան ջան, ուրեմն սենի որդիների կողմից Այսի։ Պատանի։ Այո։ Հա։ Էն էլ քրոջ, в общем, կարաս ասես քրոջ ընտանիքից, քրոջից ու քրոջ ընտանիքից։ Իրա քույրիկի։ Երկուսը, հա, իրա։ Անունը ի՞նչ ա քույրիկի։ Թագուհի։ Նունե Ստեփան Թագուհի։ Գոր։ Գևոր։ Գևոր, Գոր։ Նունե Ստեփան Թագուհի։ Թագուհին քույրիկն է մեր պարոն Ստեփանի։ Նա նույնպես եկել է ու անակնկալ է արել։ Այդ բանը քույրիկի կողմից է դրանք։ Հա։ Այն օծանելիքն ու գումարը։ Էս տալիս ենք մայրիկին, որ ուրախանա, որ գեղեցիկ լինի ամեն ինչ։ Դե ուրեմն շատ պետք է խոսամ, որ տորտի տեղը հանեմ։ Այնպես որ ով չի սիրում, որ ես շատ եմ խոսում, կարակ չնայեք, ելավ, հենց է տենց։ Հəl տես ինչ սիրուն աֆրիկյան պալմաներ են։ Գեղեցիկ է ոսկե ծիրանը։ Ոսկե ծիրանում առիթները ոսկե են, մենք էլ ոսկե ենք բերել։ Ոսկի ենք բերել։ Մենք երկրորդ հարկ ենք, թե առաջին։ Ինչ էր հանդիսավարի անունը։ Արսեն։ Արսենը հիմա անցկացնում է առիթը գեղեցիկ։ Մենք կդառնանք այս առիթի մի գեղեցիկ մասը։ Թոռնուհիներն են պարում, հա։ Աղբոր թոռները։ Հարուստ է, էլի, աղբեր, քուր, տղա, հարսներ, հարսներ։ Հարսա հələ որ, Գևորգ հələ թամբալ, հա։ Հա, Գևորգ։ Չէ, ասեմ, չերած երեխեք երկար վախտաս։ Տեսի, ես կարամ մտնեմ այդ պարի պահը, արդեն սկսավ լավ։ Գնում ենք հանդիսավարի հետ տալ առնելու, վերցնել դնելու, շփվելու եւ ընկերություն անելու։ Արսենը մեր առիթի հանդիսավարն է։ Արսեն, Արսեն բարեկամ, ինչպե՞ս ես։ Ես լավ եմ։ Լավ է անցնում, լավ է անցնում առիթը։ Ես այդպես եմ, սիրում եմ ուշանալ։ Ես այն աղջիկներից եմ, որ ուշանում են, հետո գալիս են։ Ո՞ց է քեզ սիրում։ Հանգստում են իրանց, էլի։ Ես հիմա ընդմիջում եմ տվել մի քիչ։ Արի ընդմիջումը խախտենք քաղցր անակնկալով։ Ուզում ես մի հատ Նունե, Ստեփան, Թագուհի, Գոռ, Գևոր։ Դե հարսիկի անունը լաս։ Համեստ։ Համեստ։ Պետք է որ հիշեմ։ Նկարում էր ես ամեն։ Բա, մենք նկարվել ենք։ Ես ու դու աստղ ենք սրանից հետո։ Հələ Գոռն էլ հետներս։ Ընկեր ոստիկան, ապեր այդ նկարում է մեզ, հա։ Նկարում է։ Չէր հավատում։ Հեն անդե երևում է որ զապիսը գնում է։ Ոստիկանի մոտ ես որ։ Հա, ինչ ես այնց ասում։ Էդ չի այնց առանձին ասիր, հələ ասա, ստե ասա։ Ոստիկան մոտենում է։ Օ, կաղա գոբելյարնա։ Ապեր, եթե բան չէ, մարդ ոստիկանը խի է մոտենում։ Եթե մոտենում է, ասում եմ բարի ծառայություն։ Անփորձանք ծառայություն։ Անփորձանք։ Դե եկեք հայտարարենք ընդմիջման պահին մտնենք ներս, թե չէ հարսանիքի տեղը լավ քեֆ են անում, մենք լավ քեֆ չենք անում։ Խորովածը տվել են, խորոված են ուտում։ Ասել եմ, տեսակ ախպեր։ Ես քողարկվել եմ բարձր որակի քողարկիչով։ Ջումիլա վարդեր, որոնք կհասնեն մեր տիկին Նունեին քիչ հետո, բան չմնաց։ Դե շուտ արեք, շուտ։ Գնացեք, քանի չի։ Նկարի Վարդան։ Վարդան, երկխոսությունը ֆիքսի։ Գնացեք, եկեք, ես կսպասեմ ձեզ։ Հա, այո։ Ասում է, կգամ քեզ կգրկեմ, ասում եմ, հա, այո։ Հան ու այոն հոմանիշներ են, բարեկամներ, երբեմն հա, երբեմն այո, երբեմն Վարդանը տեղեր է գտնում սենց հայելային, որ ինձ նկարի, ես էլ չեմ հրաժարվում։ Ինչի համար հրաժարվեմ, որ ամեն ինչ հիանալի է։ Почтение, да, да, спасибо։ Հո պապան չէ, ախպեր։ Նկասում շվարը հո պապան չի։ Հոպարն է, հա, հոպարը։ Հոպար ունենք, պապա ունենք, քույրիկ ունենք, հորքուր ունենք, մորքուր մորքուր ունենք։ Մորքուր ունենք։ Մորքուր ունենք, ստեղ չի։ Հա, ստեղ չի մորքուրը, բայց ընկերներ հիանալի ռեստորանային համալիրում են գտնվում։ Ոսկե ծիրանը իսկապես հզոր տեղ է։ Ինձ շատ է դուր գալիս աշխատանքի ձևը, կարգը եւ ամեն ինչը։ Տարարություն է տարածում։ Բարև, բարև։ Ինչպես ես, բարեկամ։ Հայտարարում, հա։ բաներես են։ Ես մտնում։ Հարգանքներ եմ։ Այսօր ինչ ես ասում։ Ես ասեմ, Արսեն ջան, շնորհակալ եմ։ Բան չի ծափեր չեն տալի։ Ծափեր ենք տալիս բարձր, գեղեցիկ, որովհետև այստեղ է գալիս իմ անվանանմանը, Արտաշը մեծաղբերը, Ստեփան մեծաղբեր, ծնունդդ շնորհավոր լինի։ Այս աշխարհում շատ թանկ է։ Հա? 06 է։ Բայց դու նկատում ես, ես իմ ձևով չեմ եկել հիմա քո մոտ, ես ունեմ ծաղիկներ, բայց հաստատ քեզ չեմ բերել, ես ինձ թույլ չէի տա տես բան անել, բայց քեզ եմ տալի, էլի։ Տալիս եմ, որպեսզի նվիրես մեր տիկին Նունեին, մի հատ էլ պաչես ծննդի օրով։ Կարաս։ Ծափեր կտան։ Ծափեր ու սեր բոլորին։ Պաչի, հա։ Իմ սիրո վարդը կյանքիս, երգս նազելիս։ Ես ու կերգեմ հազար գարուն, քեզ եմ երազում դու իմ սիրելի։ Իմ սիրո վարդը կյանքիս, երգս նազելիս, քեզ եմ Շատ, բայց էն էլ չի տես պռացիք մեր կամերային մեջքով կայնակ։ Ոչինչ, այդպես էլ կլինի։ Բա դու զգում ես մեծ աղբեր, ես եկել եմ առանց տորթ, որովհետև ինձ ասեցին, որ տորթը վիթխարի է, մեծ, պետք չի մի հատ էլ ես բերեմ։ Բայց դու կարող ես երազանք պահել ու կատարվելու է քո երազանքը, որովհետև բոլոր ավակվածները քեզ շատ են սիրում, այնքան շատ, որ ամեն վայրկյան սպասում են, որ ծափ տան, էլ ես չեմ ասում։ Ծափեր տվեք մի հատ գեղեցիկ։ Իսկ մենք ծափերի ներքո կշարունակենք անակնկալները, ես լսել եմ, որ Թագուհի է եկել հեռուներից, քույրիկ Թագուհին, հա։ Եկել է, անակնկալ է արել, հիմա էլ մի հատ եկեք պաչեք ձեր ախորը, էլ էլ, պաչեք, որովհետև Ախ, ինչքան եմ սիրում քեզ, իմ աչքի լույսին կես, իմ հոգու անբաժան բաժին, քեզ հետ եմ քայլն իմ արել առաջին, ուր ես Թագուհի քույրիկը ճիշտ է, եկել ուրախացրել է մեծ աղբորս, բայց դու էլի ունես անակնկալ իր կողմից, մեծ սիրով, գեղեցիկ, սիրուն անակնկալ, որ էտաս ինչ ուզես քեզ առնես նվեր։ Կարաս յաշիկ էլ առնես։ Ինչ ուզես, քույրիկները այդպես են, քույրիկների սերը անսահման է եղբայրների հանդեպ, բայց նկատում եմ, որ ձեր մի աղբերը կանգնել է այն անկյունում, ասում է, «Անը մետ ես դե չեմ, էլ ինձ ինչ է կանչում»։ Ձեզ էլ ենք հրավիրում, եկեք, սեր տվեք ձեզ։ Իմ ձեռքով քեզ անձնում եմ այսօր ուրիշին։ Սիրով լինեք, լավ լինեք, առողջ։ Իսկ հիմա, առիթից օգտվելով տալիս եմ ամենալավ նվերը այսօրվա, հարգանքով լցված ձեր երկու հրաշք թագավոր որդիների կողմից, Գոռի և Գևորգի կողմից, և իհարկե Համեստի կողմից ձեր հարսիկի։ Շատ են ձեզ սիրում ու գալիս են արդեն, բռնել են գալու ճանապարհը, որ գան պաչեն։ Պաչեք։ Միշտ ես որդուդ ներել իմ հայրիկ, հայրիկ կյանքս քեզ տամ, հպարտ եմ քանի կամ, սխալներս ներիր, ինձ փոքր համարիր, հայրիկ կյանքս քեզ տամ, Եվ հենց հիմա իմ ձեռքի մեջ է նվերը, որը ես կտամ մեծ աղբորս Ադաշիս, Գևորգ ջան, ինչի՞ չես փասակվա, աղբեր։ Ես միշտ այդ հարցը տալիս եմ, ես սիրում եմ այդ հարցը, որովհետև լավ հարց է, էլի, լավ հարց է, չէ՞։ Ընտիր հարց է, հարց ենք բռնում։ Դե լավ, հիմա տալիս եմ նվերը ձեր որդիների և հարսի կողմից, գեղեցիկ մնացող հիշվող նվեր, բայց ես չեմ տա քեզ, կտամ շատ սիրելի տիկնոջը, տիկին Նունե, ո՞ւր է նա, հələ առանձնացել է, գնացել է, եկեք ձեր կեսի կողքին եղեք, լրացրեք նրան, որովհետև նա ամենից շատ ձեր կարիքն ունի, հիմա այս ոսկին տվեք իրան։ Նվիրեք ճիշտ ձևով ու պաչիկը չենք մոռանում, ծափերն էլ հետը չենք մոռանում։ Կյանքդ ես մաշել իմ հայրիկ, բայց ծափերը ոնց որ մոռա բանը։ Սխալներս ներիր։ Հա։ Շատ գեղեցիկ օր, կարևոր օր, միշտ այսքան սիրված լինեք, ձեզ շատ են սիրում, իմացեք, պարոն Ստեփան, Ստեփանները ուժեղ են, էլի։ Տես ծնված օրվանից, էլի, արի, արի Ստեփան։ Արի, մանուշ ախպեր։ Ճանաչում Դե, չէ՞։ Չի ճանաչում, կամ էլ ճանաչում է, ինքը գիտի, հա։ Ճանաչում է նաև։ Հա, նայ մեկ, էլ ով է նայում, ով նայում է ծափ տվեք։ 10 հոգի, ապրեք, ապրեք, շնորհակալ եմ ձեզ, լավ օր, բարձր տրամադրություն և վերջին նվերը, որ էլի քույրիկի կողմից է, խնդրեմ, շատ սիրուն նվեր է, եմ որ էդաս գործի, կեթաս, սենց է, սրանով, հա։ Արսեն, Արսեն, շնորհակալ եմ քո խոսափողի համար, բայց այն ինձ այլևս պետք չի, ես գնում եմ, դուք կարող եք քեֆ անեք։ Բարև ձեզ։ Այստեղ դուք ծափեր տալիս էիք, Անպայման։ Ծափեր տվեցիք ես նոր։ Այնքան եմ ես ձեզ նայում, այնքան եմ նայում, ու միշտ ասում եմ երանի, որ ես մի հատ մի օր տեսնեմ։ Տեսել եք, ու նկարվել եք իմ հետ արդեն։ Ամեն ինչ հիանալի, ախպեր, սաղ ասիմ, չէ՞։ Բան չեմ թողել, չէ՞, կիսատ։ Շատ լավ է։ Դե մենք շնորհակալ ենք ձեզ այն բոլորից, մենք հեռանում ենք, դուք մնում եք։ Մենք գնում ենք, դուք մնում եք։ Սա իմ սիրած բառերն են, երբ որ ընկնելուց 5 պակաս։ Դե ինչ ասում, հելանք ախպերս։ Բարեկամներ, գեղեցիկ է օրը, նշանադրության օր է այսօր։ Եվ ունենք հրաշք անակնկալ, գեղեցիկ անակնկալ։ Նշանվում են այսօր մեր Մուշեղն ու Մերին, բայց հələ հասկանանք ախպերս, մենք Մուշեղի բարեկամների հորքուրի կողմից ենք գնում, թե հորքուրի ընտանիքի։ Մուշեղի հաստատ ես հիշում դու։ Հարցրա, բայց էլի։ Կհարցնեմ, Վարդիկ հորաքրոջ ընտանիքի կողմից գնում ենք շնորհավորենք Մուշեղին եւ Մերին, նրանց նշանադրության առթիվ։ Գեղեցիկ է օրը, լուսավոր Դայանան է այստեղ մեզ սպասում։ Այս մեր նշանադրության մարդիկ են հաստատ։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Նշանդրեքի տեղն է մեկը, չէ՞։ Ճիշտ է մեկը, չէ՞։ Հարգանքներս։ Շատ ուժեղ է ամեն ինչ։ Բա հանդիսավար ունեք դուք։ Բարև ձեզ։ Պետք է որ լինի։ Պետք է որ լինի։ Արի։ Լավ էլ մեծ նշան դրեք հա տեղը տեղին, ուժեղ։ Վարսենիկ հորաքրոջ ընտանիքի կողմից ունենք հրաշք մի անակնկալ, գեղեցիկ սիրով լցված ու համեմված։ Բարեկամ, Ավետ, Ավետ ջան, Ստեփանը անունս, շատ հաճելի է բարեկամ, բա երբ ենք պարելու պրծնենք, դա անակնկալ անենք։ Ես պրծնի կարաս ասես անակնկալ կա։ Ես քեզ ասեմ ում կողմից է, բայց դու դե մի ասա, այլ որ ես գամ միկրոֆոն տաս ես ասեմ, էլի, հա։ Տղայի Մուշեղի հորաքրոջ ընտանիքի կողմից է, էլի անակնկալը։ Վարսիկ հորաքրոջ եւ նրա դուստրերի կողմից է անակնկալը, բարեկամներ։ Դուստրերն էլ շատ են սիրում, ուրախացել են, որ իրենց եղբայրը ի վերջո նշանվում է, հետո ամուսնանա, ուժեղ է լինելու, չէ՞։ Այո։ Հայոց աշխարհում թող նշանվեն ու ամուսնանան, շատանան։ Ավետիս, դու ամուսնացել ես։ Հալալ է, քանիսն ունես բալիկ։ Մի, ես երեք, հաղթեցի։ Վсё, ախպեր։ Աստված բոլոր բալիկներին ու հայ ազգին պահի, պահապան լինի, տեր կայնի, որ մենք ուժեղ լինենք։ Բայց որ նշանադրությունն ա, կոնյակը երբ են բացում։ Հարսանիքին, հարսանիքին են բացելու կոնյակը, երբ որ ամուսնանան, վերջնական արդեն մեղր ուտեն, լավաշը ուսներին գան, ափսե ջարդեն, այդ վատ կբացեն այս գեղեցիկ կոնյակը, որ իր հերթին կնպաստի արդեն հաջորդ կոնյակը տանելուն, հաջորդ կոնյակն էլ գիտեք ինչ է նշանակում, առաջնեկի ծնվելուց։ Ես կխնդրեմ, որպեսզի միայն դուք մնաք կենտրոնում։ Ժողովուրդ ջան, բոլոր խնդրեմ բարոյական տեղավորվել ձեր պատվավոր տեղերում։ Ես առաջարկում եմ կրկին անգամ նայեք մեր զույգին, հիանանք դրացով մի հատ էլ շատ բարձր ծափարել, ժողովուրդ ջան, աշխարհի ամենաերջանիկ զույգի համար, այս լավ ու սպասված օրվա համար։ Այս պահին, բարեկամներ, ունենք անակնկալ հատուկ մեր զույգի համար, հատկապես Մուշոյի համար։ Ես առաջարկում եմ տեսնենք, թե ինչ է սպասվում մեզ բոլորիս հրավիրենք ծափարությամբ։ Հարգանքներս բոլորին, բա, էդ ինչ ծափեր էր։ Ծափերը, մի հատ բարձր, գեղեցիկ մեր սիրուն զույգի համար։ Եկել ենք, բայց ապրեք, շատ լավ ծափեր տվեցիք, էլ առանձին չեմ ասի, հարսի կողմ, փեսայի կողմ, շատ լավ էր, հա։ Հա? Օբշի թե առանձնացնեմ, ասեմ, չէ, դե չեմ ասում։ Մուշեղ, բարեկամս, դուք ունեք շատ սիրուն անակնկալ, ինչ գեղեցիկ լռություն է, սա խորհրդավոր է և սեր կա այստեղ։ Մուշեղ, զգացվում է, որ լիքը սեր կա, դրա համար դու ունես անակնկալ, ծաղիկներ են տալիս քեզ, բայց դու պետք է նվիրես էլի մերին, հա? Բայց չես մոռանում պաչերս գրկես, հա? Անպայման։ Ծափեր տվեք, թող ոգևորվի մեր փեսան։ Ճանապարհով դու միակն ես, ով լցրել է իմ կյանքը սահման սիրով։ Ձեզ բերել եմ շնորհավորանքներ, Մերի ջան, Հարսիկ ջան, ձեր բարեկամները չեն։ Հենց էլ փեսայի բարեկամներն են, դրա համար փեսայի հետ եմ էլի շատ է խոսում, ասենք տենանք ում կողմից կլինի։ Կասկածներ կան, ով անակնկալ արած կլինի, ով էր ուզում շատ այստեղ ներկա լիներ, բայց չի ստացվել գալը։ Չէ, չէ, Հարսիկ։ Կին ա, կին։ Շատ սիրված։ Քեզ շատ ա սիրում։ Մինեն Ամերիկա։ Ա, լնդե, մի անգամից ասաց, բայց չէ, արի ուրիշ ձև ասեմ ես։ Վարսենիկ հորաքրոջ կողմից և նրա դուստրերի կողմից մեծ սիրով շնորհավորանքներ։ Բոլորիդ շատ են սիրում, խնամիներ ջան, ձեզ էլ են շատ սիրում։ Ողջունում եմ բոլորիդ, բարով եք հավաքվել, շատ սուրբ առիթ է և կուզենայինք, որ այս կոնյակը էլի բացես, սա էլ քոնն ենք տալիս։ Ծաղիկները Հարսիկին, էս էլ քեզ։ Ծափեր տվեք, բայց բաց էլի, տես սառը մի վերջ, բարեկամ, գիտես ինչ ծեր կա դրա մեջ, հələ բաց ես հələ դրա մասին բանն եմ ասելու։ Մեր սերը չի մանի։ Պտտի, տեսար ինչ ան դե գրված։ Սեր ու երջանկություն։ Սա հատուկ կոնյակ է, որը բացվելու է այն օրը, երբ որ երկուսով հավասար մեղր կուտեք լավաշուրսներից ու կջարդեք տալերկաները, ափսեները, հա։ Այդ օրը կխմեք, ես նորից կբերեմ, որ առաջնեկի ծնվելուց բացեք։ Ծափեր։ Ես ինձ սիրում, սիրում։ Շատ ուրախ եմ, որ այսքան լավ բարձր տրամադրություն ունեք, որ ծափերը լավ էր, էլ չառանձնացրեցի հարսի կողմը, փեսայի կողմը, բայց այնքան եմ ուզում այդ պահը անենք։ Անենք։ Փեսայի կողմն ա, չէ, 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 չէ։ Հարսիկի կողմն ա ծափեր տալիս։ Դե, այդ ոնց է լավ, հարսիկի կողմը ոնց որ շատ են, բայց փեսայի կողմը ուժեղ են, չէ՞։ Հիմա փեսայի կողմն ա ծափեր տալիս։ Արևաշող լույս աղջիկ։ Դե ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Բարեկամ, ես շնորհակալ եմ քեզանից, ես գնում եմ։ Ապրեք, ապրեք։ Շնորհակալություն համար եմ, պարոն Ամենայն կիրոջ համար, շնորհակալություն գեղեցիկ անակնկալը փոխանցելու համար, գեղեցիկ կերպով մատուցելու համար։ Արա չդիմացա, բայց պատի հետի անի, էլի։ Ոնց կաղա չանենք, աղբեր։ Հետո զգացել ես, չէ, հարսի կողմը շատ էր նոր, բայց իրանք հայավար, էլ զգում եմ, որ պետք է թեթև ծափեր տան, որ փեսայի կողմը հաղթի, ու այդպես էլ եղավ։ Մեր շատ սիրելի Մուշեղին և մերին մաղթենք բարի բախտ, մինչ վերջնական կկապեն կապերով երկնային սիրո, գեղեցիկ օրհնված սիրով և կունենան լիքը բալիկներ։ Մենք կսպասենք այդ օրվանը, անպայման։ Իսկ Վարսենիկ հորաքրոջը մաղթենք աշխարհի ամենալավ էմոցիաները, առողջություն, որ նա գա ու հարսանիքին արդեն այստեղ լինի։ Բայց որ այստեղ եղավ, էլ մեզ չեն կանչի, Վարդան։ Ոչինչ, թող չկանչեն, բայց այստեղ լինեն ու ինքները շնորհավորեն ու պաչեն իրանց աղբորը, իրանց աղբոր բալային։